Beaver, Գործանել Կրիպտոնաքարը, Գլուխ 18-րդ, Գեղձված Հիսուս. Թերևս մտածեք, Գեղձված Հիսուս ինչ կնշանակի ասիգը. Այս գլուխը կնկարագրի այն աննկատ երևույթը, որ գրաբաշտության կդանի հավատացյալները. Մենք պիտի բացահայտենք Արեղձվածը այն մասին, թե ինչու շատերը ժամանակակից քրիստոնեության մեջ թյուրապար զոհ կթարնան հոգևոր կրիպտոնաքարին, որ գխել է մեր ուժերը, որպես եկեղեցի և որպես անհատներ։ Քովս բերի։ Ինչպես արդեն նշեցի, Իսրայելի ելքը Եգիպտոսեն կխորհրդանշե մեր փրկությունը, մեր ելքը այս աշխարհեն։ Մովսեսը առաջնորդեց իսրայելցիները դեպի Սինա լեր, ուր ան հանդիպած էր Աստուծո այրող մորենիին քով։ Մովսես կուզեր, որ իր ժողովուրդն ալ նմանադիպ հանդիպում ունենար։ Ինչու ան պետք է ուզեր անմիջապես առաջնորդել զանոնք խոստման երկիր նախքան խոստումը դվողին հետ ծանոթացնելը։ Գրված է, որ Սինա հասնելուն պես Մովսես Աստուծո քով ելավ, և դերը լերնեն կանչեց զանիգա ասելով. Հագոպին դանը այսպես ասես և Իսրայելի որդիներուն իմացնես. Թուք տեսաք, ինչ որ ըրի եգիպտացիներուն, և ինչպես ցեզ արձիվի թևերուն վրա վերցուցի ու քովս բերի. Ելից 19:3-4 Գարտացեք անոր խոսքերը, քովս բերի. Այս բնդումը ցույց կտա, թե որն էր մեզ այս աշխարհեն փրկելու Աստուծո դրդապատճառը. Ան գցկդի ցեզի, ան կփափակի հաղորդակցելու ցեզի հետ, և ան կցանկա հաղորդակցելու մեզի հետ, ինչպես հայրը զավագին։ Գրնակ պատկերացնել, թե որքան ոգեշնչված էր Աստված, երբ կպատրաստվեր հանդիպիլ այդ ժողովուրդին, որ 400 տարի քերության մեջ էր։ Կհիշեմ, երբ Լիզան հղի էր մեր 4 որդիներեն ամեն մեկով, ես անհամբեր կսպասեի անոնց ծնունդին։ Կսպասեի 9 երկար ամիսներ։ Ես կուզեի քրգել զանոնք, դեսնել, թե ինչպես կմեծնան, լսել անոնց ցայնը, ճանչնալ զանոնք, որպես անհատ, և հաղորդակցիլ անոնց հետ, ինչպես հայրը զավագին։ Ուրիշ ձևով ասելու համար, ես կփափակեի անոնց։ Աստուծո վերաբերմունքը ճիշտ այդպիսին էր, միակ բացառությունը այն է, որ ան 9 ամիսեն ավելի երկար սպասած էր։ Ժողովուրդը պետք է որոշ պատրաստություններ դեսներ, որպեսի այդ հանդիպումը տեղի ունենար։ Աստված ասավ. «Քնա ժողովուրդին, և զանոնք սրբե այսօր և վաղը, և թող իրենց լաթերը լվան։ Երրորդ օրվան համար պատրաստ ըլլան, քանզի երրորդ օրը դերը բոլոր ժողովուրդին աչքին առջև Սինա լեռան վրա պիտի իջնե»։ Ելից 19:10-11 Դերը գսեր իր ժողովուրդին. «Ես կփափակիմ ցեզի, բայց իրական հանդիպման համար թուք պետք է մաքրեք Եգիպտոսի բղձությունը ձեր հանդերձներեն. Ես ձեր հայրն եմ, բայց նույնպես Սուրբ Աստված եմ, և չեմ ուզեր մագերեսային հարաբերություններ ունենալ ցեզի հետ»։ Անկարելի է ունենալ խոր և իմաստալից հարաբերություններ եսասեր մարդոց հետ։ Աստված լիովին տված է մեզ իր անձը, ան չի հանդուրժեր, որ մենք վարվինք այս աշխարհին պես, այսինքն օգտագործենք մարդիկը, որպեսի բավարարենք մեր ցանկությունները կամ քոհացնենք մեր անձը։ Անցավ 2 օր, և 3-րդ օրը առավոտյան դերը իջավ Սինա լեռան վրա ժողովուրդին քով։ Երբ ադիգա դեղի ունեցավ, մարդիկ ընգրկեցան և սկսան թողալ սարսափեն։ Անոնք ասին Մովսեսին. «Թուն խոսե մեզի հետ, և մտիկ ընենք, բայց Աստված թող չխոսի մեզի հետ, որպեսի չմեռնինք»։ Ելից 20:19 Մովսեսը ցնցված էր. «Ինչպես անոնք գրնային հերանալ անորմե, որ փրկա ձեր զիրենք և ազատա ձեր ստրգութենեն»։ Միթե անոնք չէին ուզեր լսել իրենց արարիչին ցայնը։ Իսկ գրնակ պատկերացնել Աստուծո հիասթափությունը. ան կփափաքեր այդ պահուն։ Ան կցանկար ճանչնալու զանոնք այնպես, ինչպես Մովսեսին, բայց անոնք մերժեցին Աստուծո ներկայությունը։ Չեմ պատկերացներ, թե ինչպես պիտի սկայի ես, եթե իմ որդիներեն մեկը ասեր. «Հայրիկ, չեմ ուզեր, որ խոսիս անմիջապես հետս,
ես միայն գուզեմ լսել քու ուսածը իմ եղբայրներին մեգուն միջոցով, որքան հուսահատեցնող գլարա դիգա։ Քահանայության հիմնադրումը։ Աստված որոշեց քահանայություն հիմնադրել, քանի որ ժողովուրդը չէր ուզեր հաղորդակցել անմիջապես իրեն հետ։ Քահանան այն մարդն է, որ գխոսի Աստուծո հետ ժողովուրդին անունեն։ Հրյաները արդեն ունեին մարգարե, որ գխոսեր ժողովուրդին հետ Աստուծո անունեն, Մովսեսը։ Այնուամենայնիվ, Աստված ստիպված էր նաև քահանայություն հիմնադրել, որպես ժողովուրդին հետ շարունակական հաղորդակցման դարբերակ։ Այնուհետև Աստված ասավ. «Քնա, վար իջիր ու Ահարոնին հետ մեկտեղ ելիր»։ Ելից 19:24։ Ահարոնը պիտի թարնար անոր քահանայապետը, սակայն Աստուծո սկզբնական ծրագիրը այդպես չէր։ Սկիզբը անգուզ էր, որ բոլորը քահանաները լային։ Երբ ժողովուրդը հասավ Սինալեր, ան ասավ. «Դուք ինձի քահանաներու թագավորություն ու Սուրբ Աստծո պիտի ըլլաք»։ Իսրայելի որդիներուն ասելիք խոսքերս ասոնք են։ Ելից 19:6։ Ան կգամենար, որ յուրաքանչյուրը Իսրայելի մեջ գարենար հաղորդակցիլ իրեն հետ։ Աստված պատվիրեց Մովսեսին լեր բարձրանալ Ահարոնին հետ, սակայն մենք չենք տեսնել որևէ հիշատակում այն մասին, որ Ահարոնը հետևեցավ այդ գանչին։ Ինչ-ինչ պատճառներով ան գրգին վերադարձավ փանագադեղին, ժողովուրդին քով, իսկ Մովսեսը մնաց լերան վրա 40 օր ու գիշեր։ Ինչու Ահարոնը չքնաց։ Միթե ան ավելի մեծ մխիթարություն կգտներ մարդոց ներկայության մեջ, քան Աստուծո։ Միթե ան գվախնար Աստուծո հետ առանցին ըլլալեն։ Մենք չենք գիտեր պատասխանը, բայց գիտենք, որ այն ինչ որ Ահարոնը պիտի ըներ, բարձաբես անհետետություն էր։ Գեղձված Յահվե։ Երբ ժողովուրդը տեսավ, որ Մովսես ուշացավ լեռնեն իջնելու, Ահարոնին քով հավաքվեցավ։ Ելից 32:1։ Ինչ տեղի պիտի ունենար։ Առաջին հերթին մարդիկ գուզեին կատարել իրենց ցանկությունները և անոնք կփնտրեին Աստուծո ծառայողը, որ պիտի դար իրենց այդ հնարավորությունը։ Երկրորդը Ահարոնը առաջնորդի բարգև ուներ, իսկ այդ բարգևը կգրավե մարդիկ։ Ասիկա կարևոր դիտարկում է, քանի որ մարդոց կհրաբուրե ուժեղ առաջնորդը, անկախ այնքան անհնազանդ է դիրոջը, թե ոչ։ Այն, որ առաջնորդը մեծ թիվով հետևորդներ ունի, միշտ չէ, որ կնշանակե ան Աստուծո կհետևի։ Լսեցեք, թե ինչ ասավ ժողովուրդը Ահարոնին. «Ելիր, մեզի Աստվածներ շինե, որպեսզի մեր առջևեն երթան, քանզի Մովսեսը, մեզ Եգիպտոսի երգրեն հանող մարդը, չենք գիտեր, թե ինչ եղավ անոր»։ Ելից 32:1։ Առաջինը ուշադրություն դարձուցեք, որ ժողովուրդը չսավ, որով հետև չենք գիտեր, թե ինչ եղավ Աստուծո հետ։ Ասիկա շատ կարևոր է, և քիչ հետո ես պիտի անդրադառնամ այս մտքին։ Երկրորդը ուշադրություն դարձուցեք, որ անոնք ասին. «Մեզի համար Աստվածներ շինե»։ Եբրայերենի մեջ Աստվածներ բառը Էլոհիմն է։ Հին գտագարանին մեջ այս բառը գոգտագործվի ավելի քան 2600 անգամ և ավելի քան 2250 անգամ այն կվերաբերի ամենագարող Աստուծո։ Օրինակ, միայն ծննդոց քրկի առաջին գլուխին մեջ այն գրված է 32 անգամ։ Աստվածաշունչի առաջին խոսքին մեջ գրված է. «Սկիզբը Էլոհիմը ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Եվս մեկ օրինակ է, երկրորդ օրինաց 13:4-ը. «Ցերդեր Յահվեհ Աստուծո Էլոհիմին հետևեցեք և անոր մե վախցեք, անոր պատվիրանները պահեցեք և անոր ցայնը լսեցեք, զինք պաշտեցեք և անոր հարեցեք»։ Թուք գրնակ տեսնել, որ այս հատվածին մեջ գրված է տիրոջ անունը Յահվե, իսկ հետո ան կգոչվի մեր Էլոհիմը։ Ան Աստված է, բացարձակ իշխանությունը և ամեն ինչի սկզբնաղբյուրը։ Այնուամենայնիվ, հին գտագարանին մեջ Էլոհիմ բառը գոգտագործվի մոտավորապես 250 անգամ գեղց Աստվածներ նկարագրելու համար։ Օրինակ, Թաքոնին, առաջին թագավորած 5:7 և Բահաղին, երրորդ թագավորած 18:21։ Այնպես որ գարդալով այս բառը, մշտապես պետք է դիտարկենք այն համատեքստով,
որբեսի հասկնանք, թե որուն կվերապերի այն։ Ահարոնը արձականքեց մարդոց խնդրանքին, բահանջելով անոնց ոսկի ականջողերը։ Ան հալեցուց ամբողջ ոսկին և ցուլեց դխրահրչակ հորթը։ Հազիվ որ այն պատրաստ էր, մարդիկ ասին. «Ով Իսրայել, ասոնք են քո աստվածներդ, որոնք քեզ Եգիպտոսի երկրեն հանեցին»։ Ելից 32:4 Եբրայերենին մեջ գրգին օգտագործված է Էլոհիմ փարը։ Այնուամենայնիվ, անոնց փարերեն կսկսինք հասկանալ, թե որուն մասին անոնք կխոսին, որ քեզ Եգիպտոսի երկրեն հանեցին։ Անոնք գիտեին, թե ով հանեց զիրենք Եգիպտոսի երկրեն, անոնք հիմար չէին։ Մեր կանխասկացումը կհաստատվի անմիջապես հաջորդ խոսքին մեջ։ Եվ երբ Ահարոն տեսավ ասիգա, անոր առջև սեղան մշինեց։ Ահարոն հայտարարեց. «Վաղը դոն է դիրոջ համար»՝ Ելից 32:5 Դեր փարը այս խոսքին մեջ Յահվեհ փարն է։ Աստվածաշնչյան փարերու ուսումնասիրության ամբողջական փարարանը այսպես կսահմանի այն. Այս փարը կնշանակե Իսրայելի աստուծո ճշգրիտ անունը, այն անունը, որուն միջոցով անհայտնեց ինքզինքը Մովսեսին, Ելից 6:2-3 Այս աստվածային անունը ավանդաբար չէր արդասանվեր, հիմնականին ելնելով հարքանքեն այդ անվան սրբության հանդեպ։ Մինչև վերածնունդի ժամանակաշրջանը այն կգրվեր հին գտագարանի եբրայերեն տեքստին մեջ առանց ցայնավորներու, որպես ԵՀՎՀ։ Ոչ մեկ դեղ ամբողջ աստվածաշունչին մեջ այս պարը օգտագործված է ոևէ գեղծ աստված անվանելու համար այս խոսքեն բացի։ Ինքնին հասկանալի է, թե ինչ կգադարվեր։ Գրեթե գասկած չգա, որ Ահարոնը և ժողովուրդը կանգնեցան անմիջապես այդ հորդին առջև և անվանեցին այն Յահվե։ Անոնք չանվանեցին այն Փահախ, Թաքոն, Ասդարովտ, Ռա, Նեպտիս և չդևին այլ եգիպտական աստուծո անուն։ Անոնք չսին. «Ահա Ռան, որ ազատեց մեզ Եգիպտոսեն»։ Հիշեցեք, թե ինչ ասին անոնք. «Մենք չենք գիտեր, թե ինչ եղավ Մովսեսին հետ»։ Անոնք չսին. «Մենք չենք գիտեր, թե ինչ եղավ աստուծո հետ»։ Անոնք չէին ժխտեր, որ Յահվեհը գոյություն ուներ և որ ան ներգրավված էր իրենց կյանքին մեջ։ Անոնք գնդունեին, որ Եհովան կամ Յահվեհը փրկած էր զիրենք, ազատած էր զիրենք, բժշկած էր զիրենք և մատակարարած էր զանոնք։ Անոնք պարզապես փոխած էին Յահվեհի ճշմարիտ պատկերը վերահսկելի պատկերի հետ, որ պիտի դար իրենց այն, ինչ որ իրենք կցանգային։ Ես պիտի բերեմ այս երևույթի ժամանակակից օրինակը։ Լիզան և ես շատ կճամփորդենք։ Մեր ծառայությունը Messenger International-ը պահգացած է հրաշալի խումբե։ Այն, ինչ որ պիտի քրեմ ցեզի, ենթադրական է, քանի որ մեր խումբի անդամները երբեք նման բան չէին աներ։ Որպես ծառայության ղեկավարներ, Լիզան և ես մշտապես կշեշտադրենք շարք մը աշխատանքային և մշակութային սկզբունքներ, քանի որ ադոնք կարևոր են մեզի համար։ Ադոնցմե մեկ քանին հետևյալն է. «Մենք կխնդրենք մեր խումբի անդամներեն 9 ժամյա արդյունավետություն 8 ժամվան ընթացքին։ Մենք կցանկանք ունենալ ուրախ աշխատանքային մթնոլորտ, կատարել ամեն ինչ քերազանց, սիրել և ծառայել յուրաքանչյուր մարդու, գործընկերոջ կամ եկեղեցական առաջնորդի, որ կապ կհաստատե մեզի հետ, կատարել որոշակի ձավալի աշխատանք, ամեն օրվա և շաբթվա ընթացքին և շատ այլ բաներ»։ Մեր գլխավոր գործառնական տնօրենը, որում պիտի գոչեմ Թոմ հորինված անունով, պատասխանատու է մեր կողմեն պահանջվող աշխատանքային և մշակութային չափանիշներու պահպանման համար։ Պատկերացուցեք, որ Լիզան և ես կճամփորդենք, և բացի այդ, մեր գլխավոր գործառնական տնօրենը նույնպես կճամփորդե։ Հաջորդ պատասխանատու անձը մեր գլխավոր ֆինանսական տնօրենն է՝ Ջորդենը, անունը նույնպես հորինված է։ Թոմի հեռանալեն անմիջապես հետո Ջորդենը կհայտարարե ամբողջ խումբին. «Լսեցեք, Ջոնը և Լիզան գուզեն, որ մենք ուրախ մթնոլորտ ունենանք. Եկեք երաժշտավար վարձենք և վերածենք աշխատավայրը բարասրահի, ձուխով և լույսերով, և եկեք քանի մը օր շարունակ երեգույթներ անցնենք»։ Այդ երեգույթներու ամբողջ ընթացքին մեր խումբը գտավանի, որ գնե ճիշտ այն, ինչ որ մենք խնդրած ենք իրենց մե։
Անոնք շարունակ կվգայագոչեն մեզ ասելով. Ասիկա Ջոնի և Լիզայի ցանկությունն է, անոնք գուզեն, որ մենք ուրախ մտնոլորտ ունենանք. Իսկ խումբի անդամներեն մեկը կբացականչե. Լսեցեք, ես ճիշտ հիմա կխոսիմ Ջոնին հետ հերացայնով. Ես պատմեցի անոր մեր երեգույթի մասին և ան քովեց մեզ. Հավանաբար ան կսդե, քանի որ եթե ես զանգահարեի և իմանայի, որ նման բան տեղի կունենար, շատ պիտի փարգանայի իմ խումբին վրա. Պատկերացուցեք, որ մեր գլխավոր գործառնական տնորենը կվերադառնա գրասենյակ ավելի գանուխ, քան Լիզան և ես. Եթե այդպես ըլլար, ան նույնպես շատ պիտի փարգանար. Ան կանչադեր երաժշտությունը, ետ գուղարգեր լույսերը և ձուխի մեքենան ու լավ մը գնախադեր զանոնք. Ասիգա այն չէ, ինչ որ Ջոնը և Լիզան գուզեն, դուք սխալ ներկայացուցած եք անոնց խոսքերը. Ադգե հետո ան աշխատանքեն կհերացներ այն մարդիկը, որոնք ձևավորած էին այդ գեղձված մշակույթը. Իսկ այժմ տեսեք, թե ինչպես վարվեցավ Իսրայելը ստեղծելով վերահսկելի Յահվե. Հետևյալ առավոտ գանուխ ելան ու ողջագեզներ մատուցանեցին և խաղաղության զոհեր բերին, և ժողովուրդը ուտելու ու խմելու նստան ու խաղալու ելան, ելից 32:6. Ադիգա Յահվեհին նվիրված դոնական օրեր, առաջնորդները և ժողովուրդը զոհեր մատուցեցին անոր, իսկ հետո գործընծուցին բոլոր սահմանները. Անոնք համոզած էին իրենք զիրենք, որ իրենց վարքը հաջելի էր իրենց Յահվեհին. Անոնք գհավատային, որ ան չէր արարգեր իրենց որ գրամոլության, խնջույքներու ու անզուսպ խրախջանքին թեմ, ինչ որ կարելի է ենթադրել, գնդքրգեր նաև սերական անպարոյությունը։ Անոնք կներկայացնեին իրենց վարքակիցը, որպես հաջելի բան աստուծո Յահվեհին, այնինչ այդ ամենը բոլորովին հաջելի չէր անոր։ Անոնք անցում կատարած էին գրաբաշտության ավելի խապուսիկ ձևի, ստեղծած էին գեղձված Յահվե, որ նման չէր իրական աստուծո։ Ադիգա առիթ կուտար անոնց ապրելու այնպես, ինչպես կցանգային, ունենալով անոր հավանությունը։ Անոնց արարքները բոլորովին չէին դարբերեր այն հեթանոս ասքերու արարքներեն, որոնք կհրաժարեին երկրպագել ծառայել աստուծո։ Գրգին Պողոսը գքրե. Անոնք կսկսան հորինել անմիտ գաղափարներ այն մասին, թե ինչպիսին է աստված, Հրովմայեցիս 1:21 New Living թարգմանութենեն։ Միակ դարբերությունը այն է, որ հեթանոս ասքերը կանվանեն իրենց աստվածները այլ անուններով, օրինակ Թաքոն, Փահաղ, Հապի, Ամիտ, Սոպդու և այլն, իսկ Իսրայելը կանվանե իր աստվածության Յահվե։ Այդ ժամանակ աստված ըսավ գլխավոր գործառնական դնորեն Մովսեսին. «Քնա, իջիր, վասնսի աբագանեցավ քո ժողովուրդդ, որ Եգիպտոսի երկրեն հանեցիր»։ Անոնք շուտով խոդորեցան այն ճամփային, որ իրենց պատվիրեցի, ելից 32:7-8։ Մովսես վերադարձավ և սկսավ հաշիվ պահանջել մարդոց մե։ Առաջինը Ահարոնն էր, որուն ան ցկած էր, որպես պատասխանատու, հաջորդը առաջնորդները և վերջապես ժողովուրդը։ Քրված է, երբ Մովսես ժողովուրդին անարագությունը տեսավ, քանզի Ահարոն թող դվեր էր զանոնք անարագություն ընելու իրենց թշնամիներուն մեջ խայտարակ ըլլալու չափ։ Այն ադեն Մովսես բանագին թուրը գայնեցավ ու ըսավ. «Ով որ դիրոջ գողմեն է, թող ինձի քա»։ Ելից 32:25-26։ Այդ մարդիկ, ինչպես և մենք, չգեցան դիրոջ կողքին, բարզապես թավանելով անոր անունը կամ անոր երգեր երգելով։ Մենք կորոշենք, որ անոր կողքին ենք, երբ գաբրինք համացայն անոր խոսքին։ Այս պատմությունը քանի մը կարևոր հարցումներ կհառաջացնե։ Հնարավոր է, որ մենք ստեղծած ենք այնպիսի Հիսուսը, որ գուտա մեզի այն ամենը, ինչին որ գցկդին մեր մոլորված գիրքերը։ Արդյոք կգիտակցինք, որ Հիսուս թափած է իր արյունը մեզի համար, փրկած է մեզ և ազատած է այս աշխարեն։ Հնարավոր է, որ թեև մենք կգովերգենք զինք, որ ան փածած է երկինքը մեզի համար, իրականության մեջ մեր Հիսուսը այն Հիսուսը չէ, որ նստած է հոր աջ կողմը։ Հնարավոր է, որ մենք ստեղծած ենք գեղձված Հիսուս։
Հնարավոր է, որ անտիվ մարտի գեղեցվո մեջ խապված են նման Եգիպտոսեն դուրս եկած իսրայելցիներուն։ Եվս ուրիշ հարցը, որոնք են այն գլխավոր կործառնական դնորենները Մովսեսին պես, որոնք պիտի իջնեն Աստուծո լերեն, գրագով եւ սիրով լեցուն սրդերով եւ պիտի հանդիմանեն խապվածները։ Եթե անոնք չհայտնվին, մեր խապեությունն ալլավելի կխստանա։ Եվ կրիպտոնակարը գշարունագե շահակործել մեր դգարությունները, նույնիսկ մինչև մահվան աստիճան։ Կործնական քայլ։ Արևմուտքի մեջ Թյուրին է ասելը, որ դուք կհավատաք Հիսուսին։ Այնուամենայնիվ, արևմուտքի մեծ մասը հոգնած է քրիստոնեութենեն, քանի որ քրիստոնյաներու և այս աշխարի միջև շատ քիչ տարբերություն կա։ Քրիստոնյաները կքարոզեն Հիսուսի անունը և կբնդեն, որ կպատվեն զաստված, սակայն գաբրին մեղավոր կյանքով, որուն ան ագնհայտորեն հավանություն չի դար։ Ինչպես որ ըսավ Մովսեսը պատասխանատվության կանչելով Իսրայելը, ով որ դիրոջը գողմեն է, թող ինձի քա։ Ժամանակն է, որ ճշմարիտ քրիստոնյաները ոտքի ելեն և կանչեն իրենց եղբայրներն ու քույրերը դեպի ճշմարտությունը։ Մենք կհրաժարինք ամեն ինչեն Հիսուսին հետևելու համար։ Մեր կյանքերը մերը չեն։ Մեր կամքը հնազանդ է Աստուծո, հագարակ բարակային ան մեր դերը չէ։ Մենք կհավատանք, որ ան պիտի դա այն, ինչի կարիքը մենք ունինք։ Ասիգայի քրիստոնեության կանչը, այո, եկեք և պրկությունը ստացեք, բայց նույնպես դուք պետք է մահանաք ձեր հին անձին համար և նորը թարնաք։ Մտորեցեք քրիստոնեության ճշմարիտ կանչին շուրջ, քրի արեք ձեր մտքերը այն մասին, թե որքանով այդ կանչը կհամապատասխանե այն ամենուն, ինչ որ ձեզի սորվեցուցած են, կամ որքանով կդարբերի ադորմե։ Կդեք ինչ որ մեկը ձեր ընտանիքին կամ եկեղեցիին մեջ, որուն հետ գրնակ խոսիլ այս մասին, փոխանցեցեք անոնց այս ճշմարտությունը։